и Сара Рамовна. Айсара Рамовна, заканчивала Лину Ментара. Ինչպես տաքսի տաքսի ներկայացման մեջ երկար տարիներ առաջ, այնպես էլ այսօր եւ միշտ այս հարցը արդիական է, եւ արդիական է հատկապես փեսաների շրջանում։ Հակառակ հարցն էլ սովորաբար տալիս են զոհանչները. Փեսայի լավը լինում է, ու այսպես տասնամյակների պատմություն ունեցող հակամարտությունը ասես վերջ չունի չհաշված սակավաթիվ բացառությունները։ Պարզվում է, տարբեր երկրներում զոհանչ փեսա հարաբերությունները կարգավորելու համար ստեղծել են զոհանչների օր։ Ավելին, այսօր հոկտեմբերի 26-ը նշվում է որպես զոհանչների միջազգային օր։ Լորեցիները այդ մասին մեզանից են իմանում, որոշում անմիջապես զանգահարել ու շնորհավորել։ Ես ձեզ շատ սիրում եմ։ Լավ լինեք, դա իմ բախտանքն է։ Տես բան, դե լավ, օքեյ, շնորհակալություն։ Այսօր զոհանչների օրն է, հա։ Այս զանգեմ անպայման իրան շնորհավոր եմ, շնորհակալություն, որ ինձ ասիք։ Շատերը դեռևս այն համոզմունքն ունեն, որ զոհանչ փեսա հակամարտությունը երբեք չի ավարտվելու, և ամենաերջանիկ տղամարդուն համարում են Ադամին, քանի որ Ադամը զոհանչ չուներ։ Թվում է, թե այս ամենի մեջ գերակշռում է հումորը, սակայն ինչ կատակ, որ մի մասը ճշմարտություն չլինի։ Կամ հիշեմ, որ հացով մարդիկ են եղել, այդքան բան կամ հիշեմ։ Կամ նենել, բատ բան չեմ տեսել։ Պլյուս անեկդոտները, որ շատ ուրախ են։ Չեմ կարող հարմար ջոկ եմ որ ասեմ։ Մեկի տունը վառվում է, ու մի հատ տղան ընթաց տուն է մտնում դուրս է գալի։ Այդ տղային հարցնում են, մեջը մարդ կա, որ մտնում դուրս ես գալի։ Ասում է, հա, կասում է, ով ասում է, զունքաց, ասում է, բախի չես հանում, ես երկու ժամով պտտվում ես, ասում է, շուրում ուր եմ տալի, որ լավ խորովի։ Կներեք։ Ինձ առհասարակ դուր չի գալի, որ զունքաշների նկատմամբ կատակ են անում, և այլ, զունքաճը ծնով է, և նրա հետ պետք է շատ դուր վարվել, մոտենալ, ես այդ կատակները չեմ ընդունում, առհասարակ, անկախ նրանից, թե ինձ ձևով է, զունքաճի լեզու հաց են անում, բան չի կարելի նման, ես համարում եմ դա մեծ սխալ է։ Առողջություն, Եգար ջան։ Բարի մաղթանք զունքաճներին, թող մեր գլխից անպակաս լինեն։ Ասում են, զոհանչի օրը փեսաների ամենասիրելի տոնը հիմնականում նշվում է Ամերիկայի Միացյալ Նահանգներում, Լատինական Ամերիկայի և Եվրոպայի որոշ երկրներում։ Տոնի հիմնական նպատակը ընտանիքի երկու կարևոր անդամների միջև հարաբերությունների բարելավումն է։ Այս տոնը նշելու ավանդույթը գալիս է Միացյալ Նահանգներից։ Սկզբում այն դիտարկվում էր որպես կատակ, ապա մեծ տարածում ստացավ անգլալեզու երկրներում։ Այս օրը խորհուրդ է տրվում շնորհակալություն հայտնել զոհանչին, որ նա այդքան լավ աղջիկ է դաստիարակել։ Դե իսկ բացի շնորհակալությունը, զանգահարեք և շնորհավորեք ձեր զոհանչին, եթե ուզում եք։ Տաթև Հակոբյան, Արեն Ավագյան, Մոլորակ։